ունը չենք տեսնում։ Ես կոչ եմ անում ձեզ, հենց այդ դառնակ այն առաջնորդը, որը այդ մշակույթը կփոխի։ Եկեք իսկապես դադարեցնենք այսօրվա քննարկումը, փոխեք այդ մշակույթը, եւ մի շաբաթ հետո, երկու շաբաթ հետո, երրորդ շաբաթ հետո, երբ կլինի կանենք, դրանով իսկապես ձեր անունը պատմության մեջ հենց կմտնի այդ մշակույթ փոխողի կարգավիճակով, եւ իսկապես շնորհակալ կլինենք, որ մենք սկսեցինք օրենքը հարգել հենց մեզանից, ոչ թե ուրիշների վրա բանանելով։ Կոչ եմ անում ձեզ, փորձեք այդ մի բանը անել, որևէ մեկը բան չանելու, միայն եւ միայն ուրախ ենք ընդնելու, իսկ հարգանքը դեպի ազգային ժողով ընդհանրապես կբարձրանա դրա համար։ Շնորհակալություն։ Ասեմ հետևյալ այն թվերին, որ այս շակերտավոր մշակույթը ձևավորվում էր, որևէ մի պատգամավոր նույնիսկ ի վիճակի էլ չէր այդ մասին խոսել։ Դրա համար ես ողջունում եմ ձեր խոսքը և կարծում եմ այդ մշակույթը ձևավորելու համար միշտ էլ ազգային ժողովը պիտի աչալուրջ լինի։ Իսկ ես ուզում եմ ոչ թե ես պատմության մեջ մնամ, այլ ազգային ժողովը։ Խնդրեմ, Խոսրով Հարությունյան։